Հունվարի 3-ի գիշերը հանրապետությունում դիտվել է խիստ ցածր ջերմային ֆոն։ Այս մասին հայտնում են հիդրոօդերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնից։ Ձյան ծածկի բարձրությունը հունվարի 3-ի դրությամբ կազմում է Շիրակում 20-ից 50 սանտիմետր, Գեղարքունիքում 6-ից 17, Արագածոտնի բարձր լեռնային շրջաններում 153, Արագածոտնի լեռնային շրջաններում 40-ից 70 սանտիմետր, Կոտայքի լեռնային շրջաններում 52-ից 78, Կոտայքի նախալեռներում 30, Լոռիում 6-ից 20, Տավուշում 9, Վայոց ձորի լեռնային շրջաններում 78, Վայոց ձորի նախալեռնային շրջաններում 14, Սյունիքի հովտային շրջաններում մինչև 4 սանտիմետր, Սյունիքի նախալեռնային շրջաններում 10-ից 18, Արմավիրում 4, Արարատում 1-ից 6, Երևանում 16-ից 24։ Հունվարի 3-ի գիշերը հանրապետությունում դիտվել է խիստ ցածր ջերմային ֆոն։ Շիրակում 19-ից մինչև -27 աստիճան, Գեղարքունիքում -11-ից մինչև -23, Արագածոտնի բարձր լեռնային շրջաններում -19, Արագածոտնի լեռնային շրջաններում -26-ից -27, Կոտայքի լեռնային շրջաններում -16-ից -23, Կոտայքի նախալեռներում -14, Լոռիում -16-ից -24, Տավուշում -9-ից -10, Վայոց ձորի լեռնային շրջաններում -16, Վայոց ձորի նախալեռնային շրջաններում -10, Սյունիքի հովտային շրջաններում -1-ից -3, Սյունիքի նախալեռնային շրջաններում -6-ից -19, Արմավիրում -15, Արարատում -11-ից -13, իսկ Երևանում -13-ից մինչև -18 Ցելսիուս աստիճան։